Դիզայն յուրաքանչյուր արժանի ապրել հարուստ եւ զարգացող քաղաքում։ Ունենալ աշխատանք եւ վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրություն դեպի Գյումրին եւ գյումրեցիները։ Ընտրիր զարգացող եւ կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին եւ քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։